Սկզբում դիմացում էի նստած, հետո մտածեցի կմրսեմ, գնացի հետևում նստեցի, ամենավերջում։ Դիմացը փաստորեն նստածներ մնացին, թե Հա, դիմացում դեռ գազելը չէր շարժվել, որ դիմացում նստած էի, մի քանի հոգի էր նստած, նոր էինք տեղավորվում։ Նստած դիմացը որոշեցի, որ կմրսեմ, գնացի հետև։ Պարզ գացի, ծայնը լսեցի, հետո հարվածներ արդեն։ Բայց այդ հարվածի պահ արդեն աչքերս փակել էի էլ։ Այսինքն բեռնատարը ձեզնից առաջ էր։ Չգիտեմ, բեռնատարը չեմ տեսել, ես արգելակման ձայնն եմ լսել, աչքերս բացեցի, նորից փակեցի ու այդ հարվածն եղավ։ Կպատմես, թե ինչ տեղի ունեցավ, քո համար ամեն ինչ պարզ էր առաջին պահ, ոնց եկավ հարվածեց, այ ինչ Չէ, ես քնած էի, ձայն լսեցի, ուշեղ զարթնեցի, արդեն այդ շուշակի դուրս թռնելը պահ տեսեմ, հետո տեսա, որ այրվում արդեն, գլխով խպեցի շուշան ջարդեցի ու դրանց հետո բան չեմ հիշում, հետո արթնացա, տեսա կողս մարդիկ կան, վառվում են, ձեռներով մարեցի, դրանց հետո արդեն մեքենայով տարել եմ հիվանդանոց։ Ես երկուսին եմ հիշում, որոնց հասցրեցի ես մարեմ ձեռներով, մյուսներին ուշադրություն չեմ դարձրել։ Տեղի ունեցավ, դու չես տեսել։ Բայց չեմ տեսել, չէ։ Արթնացա միանգամից արդեն այդ պատկերն էր։ Եկել է Երևան դասերի համար, հետո հետ էի գնում Գյումրի տուն, այդ վտարա եղավ։ Ես Գյումրի 4-րդ ուսումնարանում եմ սովորում, Երևանում էլ մասնավոր ծրագրավորում եմ սովորում։ Իսկ ընդհանրապես գազերները դեր անվտանգ են։ Իսկ 5 տարվա մեջ մի առաջի դեպքն էր ու ինքն էլ մեղավոր չէր գազելը։ Իսկ ինչու բերեցին Երևան քեզ? Կասկածում էին գլխուղեղի կոտրվածք, գանգի կոտրվածք, դրա համար բերեցին։ Հերկվելա։ Թե այդ պահին չէ, մտածում էի երազ, այ իրականություն չէ, դրա համար երևի շատ շուտ կողմնորոշվեցի։ Վերջի 4 հոգանոցի դիմացը աշ կողմում։ Ծաղ կողմում, կնհարվածը հետևից չէր, այսինքն չեմ նկատել, ես այդ արդեն կոտրված մասն եմ, աչքերս բացեցի, արդեն շուշեկը ջարդվում էին, սալյարկի հոտ էր գալիս։ Իսկ հիմա բեռնատարի բենզիններ կամ սալյարկ են, չգիտեմ։